Եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամ հաղորդումն է, ես Անի Շահբազյանն եմ։ Մինչ հաղորդման հիմնական թեմաներին անցնելը նախամառոտ այն մասին, թե ինչ իրադարձություններ են տեղի ունեցել նախորդ շաբաթ մեր մարզում։ Թումանյանի մռայլ գիշերը, ուժեղ կարկուտ, Թումանյանի տարածաշրջանում ծառերը մնացել են անպտուղ, հարյուրավոր գյուղացիներ կորցրել են ապրուստի միջոցները։ Գյուղատնտեսության նախարարը կաթի հետքերով կամ կաթի գնին Տաշիրյան ոդիսականը։ Շարունակվում է լոռու մարզպետարանի և ֆրանսիական Ռոնալդ Լազուր ռեգիոնի համատեղ ծրագրերը, այս անգամ ուշադրության կենտրոնում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղն է։ Հոգսեր խնդիրներ մարզպետը լսել է վանաձորցիներին ու Գուգարքի տարածաշրջանի բնակիչներին։ Սողանքի լուրջ վտանգ Լեջանում բնակարանների նկուղները լցված են ջրով։ Համահայկական խաղերի նոր աշխարհագրությունը Վանաձորն սպասում է հյուրերին, ում անունով կկոչվի լոռի երկրագիտական թանգարանը։ Երկար սպասված ծրագիր մեկնարկել է Ագարակ M6 միջպետական մայրուղի ճանապարհի շինարարությունը։ Անցնող շաբաթը մռայլ էր Թումանյանի տարածաշրջանի մի քանի համայնքների բնակիչների համար։ Աննախադեպ ուժեղ կարկուտը մեծ վնասներ է հասցրել ցանքսերին, այգիներին։ Վնասվել են նաև առանձնատների տանիքները, ավտոմեքենաները, անասունները։ Ուժեղ քամու հետ ուղեկցվող տարերքի ալիքն անցել է Հագվի, Օձուն, Աքորի, Այրում, Ճոճկան, Շնող և այլ համայնքների վրայով։ Վերքի փոխարեն ես ենք հավաքել, բաժանուստա, խնդրեմ, լայեք։ Հունիսի 11-ի երեկոյան ժամը 22-ի սահմաններում տեղացած կարկուտը հողին է հավասարեցրել ճոճկանեցիների ողջ ունեցվածքը։ Մեզ պետք է օգնություն, շուշեքը ջարդելա, շիֆերը ջարդելա, տանիք չկա։ Գյուղացիների այգիների ու ցանքսերի ողջ բերքը հողին է հավասարեցվել, իսկ տարին բերքարատեր լինելու հավաստիացնում են բնակիչները։ Արքայանարինջի, խաղողի, խնձորի ու տարբեր բրքերի վերջին մի քանի տարվա սակավությունից հետո գյուղացին վերջապես առատ բերքի մեծ ակնկալիքներ ուներ։ Այժմ ճոճկանի տնամերձ այգիներում համատարած տերևաթափ է։ Այգիների ու հողատարածքների վերականգնումից և հացի խնդիր լուծելուց բացի, գյուղի ողջ բնակչությունը ստիպված է առաջին հերթին նաև ծածկի խնդիր լուծել։ Կարկուտի հետ Վանկով վնասվել են գյուղի գրեթե բոլոր առանձնատների ու գյուղատնտեսական շինությունների տանիքները։ Շամ 10-ին սկսվեց հանկարծակի կարկուտը, ահավոր կարկուտ, ահավոր, որ չենք կարողանում երկու փոքր երեխաների հետ, մենք չգիտենք որ սենյակը վազենք, որ սենյակ ամբողջ կտորը ջարդվա, շվրեց այդ բաները, ամբողջ ջուրը տուն էր թափվում, չենք կարողանում, մենք այլ ասել սա գիշեր չենք քնել, ջուր ենք թափել, ահովակով, էներգիա չունեինք։ Ես դուրը ջանդամ դաշտերն էլ այո ապշետ, ապշե արդ չկա, բաղ չկա, բաղ ունենք հեկտարնով մի բան չկա, բան չկա էլ եք հասանելու էլ ինչ կա, շիֆեր էլ է գոնյա որ կայնանք փոխենք, մի չոց գտնում կամ վարկ տան կամ մի բան տան, տոկոս տան, ինչ տան ու մի բան անենք փոխենք։ Գյուղի գրեթե ողջ բնակչությունը հավաքվել գյուղապետարանում, եկել են ստեղծված իրավիճակից որևէ ելք գտնելու հույսով, սակայն գյուղապետարանում խնդրի լուծման ելքը չեն գտնում։ Գյուղի առանձնատների տանիքների շուրջ 70%-ը վնասվել է, ասում է գյուղապետը։ Ժողովուրդ էս պահին շատահարուր վիճակում է ու հիմա տեսեք տանիքների լուրջ խնդիր կա, առաջնահերթ պիտի լուծվի դա, չգիտենք առայժմս ինչ կարգով և ոնց կլուծվի էլի, քանի որ չունենք համապատասխան միջոցներ։ Ժամերյան ճոճկան ժամանեցին լոռու մարզային Հրկարական վարչությունից ստեղծված իրավիճակին տեղում ծանոթանալու, բնակիչների հետ զրուցելու և նրանց կրած վնասները գնահատելու նպատակով։ Առաջ երթին մենք պետք է փաստայցի գնահատենք վնասը, մարզպետի անունով ստեղծված հանձնաժողով է, մարզպետանի տարբեր բաժինների ներկայացուցիչներ ենք, պետք է տեսնենք ինչ վնասները կրել ես կարկուտից։ Գյուղացիները նշում են, որ գյուղում նման չափի կարկուտ տեղացել է նաև 1998 թվականին։ Այս անգամ սակայն վնասներն առավել մեծ են, քանի որ գյուղացիների շատերը հողատարածքները մշակելու համար գյուղատնտեսական վարկեր են վերցրել, ստացված վերքը վաճառելու և դրանով բանկերի գումարները մարելու նպատակով։ Երեկոյան արդեն ճոճկան, Այրում և Շնող համայնքներում եղան լոռու մարզպետը, գյուղատնտեսության փոխնախարար Սամվել Գալստյանը։ Այրում համայնքում մարզպետն ու փոխնախարարը հանդիպեցին գյուղապետին ու բնակիչներին։ 15 րոպե եկավ, հետո մի քիչ ընդմիջում առավ, նորից էլի այդքան եկավ, շատ սրանից էլ մեծ ձվիչապ եղավ։ Ճոճկանում մարզպետն ու փոխնախարարը եղան գյուղացիներից մի քանիսի առանձնատներում։ Գյուղացիները պատմում են նախորդ օրվա իրենց ապրումների և ներկայիս անելանելի դրության մասին։ Ես էլ ապրելու ոչ մի բան չունեմ, մի հեկտար դաշտում նագի ունեմ, նույն վիճակը, տունս էս, բաղս էս, հեկտար ու կես ծորեն ունեմ ցանած,
նույն վիճակը 10 հեկտար եգիպտացորեն ունեմ ցանած, դեղն էլ չի մաշուր, ես էլ ապրելու չգիտեմ էլ ինչ անեմ։ Սա աշխատանքներս մի կես ժամը գնաց կորավ։ Լոռու մարզպետն ու փոխնախարարը հանդիպում ունեցան բնակիչների հետ, գյուղացիների յուրաքանչյուրը ներկայացնում է իր կրած վնասը, մտահոգություններով կիսվում կառավարության ներկայացուցիչների հետ։ Արթուր Նալբանդյան ու Սամվել Գալստյանը եղան նաև արդեն հողին հավասարեցված դաշտերում, նաև գյուղի նորատուն կայգիներում, տեղում իրավիճակին ծանոթանալուց հետո կսկսվի վնասների հաշվարկը։ Հանձնաժողովի աշխատանքը, երբ որ կավարտվի, վնասի չափերը պարզ կդառնա, կներկայացնենք կառավարություն և կտեսնենք, թե ինչ աջակցություն կցուցաբերվի համայնքներին, բայց պետք է ասեմ, որ համատաբար այրումի հետ Ճոշկան համայնքը շատ ավելի ծանր վիճակում է հայտնվել, որովհետև այստեղ բերքը 100% ոչնչացվել է։ Կարկտահարությունը մեծ վնասներ է պատճառել ինչպես Լոռու մարզին, այնպես էլ Տավուշի, որտեղ ևս եղել է փոխնախարար Սամվել Գալստյանը։ Տեղական ինքնակառավարման մարմինների հանձնաժողովը հանրամասը ուսումնասիրի գույքագրում կիրականացնի, որից հետո կներկայացվի մարզային հանձնաժողով, մարզային հանձնաժողովը հանրապետական հանձնաժողովի միջոցով կներկայացվի ռեալ վիճակը կառավարությանը։ Եվ հնարության սահմաններում կառավարությունը կդիտարկի և որոշակի հնարավորություններ կձեռնարկեն։ Մինչև կարկուտի վնասները հաշվարկվում են, ճոճկանեցիները փորձում են սեփական ուժերով գոնե մասնակի վերանորոգել տանիքները, իսկ այս տարվա բերքից այլևս սպասելիքներ չունեն։ Մերի Գոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Հունիսի 11-ին Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանը մարզպետարանում քաղաքացիների հերթական ընդունելությունն անցկացրեց Վանաձորի և Գուգարքի տարածաշրջանի բնակիչների համար։ Ընդունելության եկած 3 տասնյակ քաղաքացիները մարզի ղեկավարին դիմեցին սոցիալական օգնության և առողջապահական խնդիրներով։ Մարզպետը խոստացավ աջակցել դիմումներն ուսումնասիրելուց հետո։ Նրանց հարցերին առավել սպառիչ պատասխաններ տալու նպատակով ներկային նաև մարզպետարանի համապատասխան ստորաբաժանումների ներկայացուցիչները, բնակարանային պայմանների բարելավում, տանիքների և ճանապարհների խնդիրներ։ Տարաբնույթ հարցերին մարզի ղեկավարը տվեց սպառիչ պատասխաններ։ Փորձում ենք հնարավորինս աջակցել, հնարավորինս մեղմացնել մարդկանց սոցիալական խնդիրները։ Եթերում Մարզպետարանի ժամն է։ Աշխատանքային այցով Լոռու մարզում էր գյուղատնտեսության նախարար Սերգո Կարապետյանը։ Այցի նպատակը կադ մթերող ընկերությունների հետ հանդիպումներ, ինչպես նաև գնային անկման հետ կապված պարզաբանումներ տալը, քննարկումներ անցկացնելը։ Գյուղատնտեսության նախարարին ուղեկցում էին Լոռու փոխմարզպետ Արսեն Դարփինյանն ու մարզպետարանի աշխատակազմի գյուղատնտեսության և բնապահպանության վարչության պետ Գրիգոր Հակոբյանը։ Նրանք եղել են Տաշիրի տարածաշրջանում։ Գյուղատնտեսության նախարարի խոսքով այս տարվա առաջին 5 ամիսներին հանրապետություն է ներկրվել շուրջ 688 տոննա կաթի փոշին, նախորդ տարվա համեմատ ծավալները կրճատվել են շուրջ 38 տոննայով։ Կաթի մթերման գործընթացն իրականանում է սահուն և առանց խնդիրների։ Այս պահին բոլոր ընկերությունները գյուղացիներից կաթը մթերում են 120-ից 130 դրամով։ Դուստրմելանյա ընկերությունում մթերման գինը կազմում է 135-ից 140 դրամ։ Արտադրության ծավալների կաթի մթերման հետ կապված ողջ գործընթացի մասով հենց ընկերությունում ծանոթանում է Սերգո Կարապետյանը ու նշում, որ շուկան պետք է ապահովել տեղական արտադրության կաթի փոշիով և կտրուկ կրճատել ներկրվող կաթի փոշու ծավալները։ Եվ քանի որ հզորությունները շատ մեծ են, կաթի ավելցուկն էլ 4 կաթի վերածելու շնորհիվ հնարավոր կլինի ձմռան ամիսներին սեփական արտադրությունն ապահովել, նաև արտահանումներ իրականացնել։ Կառավարությունն էլ այս ուղղությամբ քայլեր է ձեռնարկում, ասում է գյուղնախարարը։ Հիմա մենք խնդիր ենք դրել, որ մենք ինքներս մեզ ապահովենք և ներկրման ծավալները կտրուկ կրճատենք։ Հիմա ես կարող եմ ասել, որ հիմա Սնդի անվտանգության ծառայությունը խիստ հսկողություն է սահմանում ներկրված կաթի փոշու նկատմամբ և արդեն մեկ խմբականակ ուրեմն խոտանել են և այդ խմբականակը ներս չի մտնելու և սրանից հետո մենք խիստ հետևելու ենք, որպեսզի միայն որակյալ ներկրվի կաթի փոշի։ Վերջին օրերին մի շարք համայնքներում, այդ թվում նաև Լոռու մարզի գյուղացիները բողոքի ալիք բարձրացրեցին, որ ներկրված կաթի փոշու պատճառով կաթի գինը կտրուկ նվազել է։ Գյուղնախարարն այստեղ այլ պատճառ է տեսնում, որոշ համայնքներում իջնորդների գործունեության պատճառով է, որ կաթի գինը էժանացել է, ասում է Սերգո Կարապետյանը։ Այդտեղ, որ ուրեմն միջնորդներն են աշխատում, այդ դեպքում գյուղացիներից մի քիչ էժան են մտերում, հասցրել են մինչև 100-110 դրամի։ Մենք հիմա աշխատանքներ ենք տանում, որպեսզի այդ միջնորդների հասնել կարողանանք լուծել գյուղացիների դժգոհությունը վերացնելու համար։
Յուրաքանչյուր արտադրող ինքն է որոշում տեսականին, ծավալը, ներկրման հզորությունների օգտագործումը, թե ումից եւ ինչ գներով մթերի։ Տուստր Մելանյան ընկերության տնօրենի խոսքով Ստեփան Ավանի եւ Տաշիի տածաշրջանում գյուղացուց իրենք կաթը գնում են 100-ից 110 դրամով։ Ընկերությունը գյուղացիներից մթերում չի կազմակերպում եւ մթերումն իրականացվում է տնտեսվարողների կողմից։ Անհատ ձեռնարկների կողմից կաթը հավաքվում է ու հասնում ընկերություն։ Մի շարք ծախսեր ու գործոններ հաշվի առնելով գինը փոխվում է, պարզաբանում ընկերության տնօրենը եւ ավելացնում. Առհասարակ կաթի գինը երբեք հաստատուն չի լինում, սեզոնայնությամբ ու որակով պայմանավորված գնային փոփոխություն միշտ էլ լինում է։ Նախարարը եղավ նաև Կատնառատ համայնքում։ Գործարանում ընթացող վերանորոգման աշխատանքները շուտով կավարտվեն եւ կսկսվի կաթի մթերումը։ Տեղեկանալով ընկերությունների աշխատանքների մասին, նախարարը նշեց, որ կաթի արտադրության սեզոնայնությամբ պայմանավորված արտադրության ծավալներն առավելագույն քանակի են հասնում մայիս-հունիս ամիսներին, եւ վերամշակողները չեն կարողանում ամբողջ կաթի ծավալը մթերել կաթնամթեր կարտադրելու համար։ Այդուհանդերձ, քայլեր կձեռնարկվեն այս խնդրին նույնպես լուծում տալու ուղղությամբ, որպեսզի գյուղացիները դժգոհությունների պատճառ չունենան։ Առաջարկեցի նաև որ իրենք բերեն իրենց կաթը, ասենք մեքենա գնեն կամ վարձակալեն կամ որ չկազմակերպեն, համայնքապետին էլ ասվեց կազմակերպի, որ կաթը հենց գյուղացին ինքը բերի, հանձնի, միջնորդները ոնց որ դուրս գան այդ օղակից, որպեսզի գյուղացիներ իրօքուտը, անասնապահի իրօքուտը ստանան։ Անահիտ Կապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Ինչպես արդեն տեղեկացրել ենք, համահայկական խաղերն այս տարի կանցկացվեն Երևանում, Լեռնային Ղարաբաղի Հանրապետության մայրաքաղաք Ստեփանակերտում, Գյումրիում, Աբովյանում, Արտաշատում եւ Վանաձորում օգոստոսի 2-ից 13-ը։ Լոռու մարզպետարանում կայացավ խորհրդակցություն նվիրված Լոռու մարզի մասնակցության հետ կապված հարցերին։ Լոռին հանդես կգա 150 մասնակցով, մարզի 5 խոշոր քաղաքային համայնքները ակտիվ մասնակցության իրենց հայտերն արդեն ուղարկել են։ Համահայկական խաղերի ջահը անցնելով Հայաստանի մարզերով եւ հայաշատ քաղաքներով, հայրապետական օրհնանքը կստանա Սուրբ Էջմիածնում եւ օգոստոսի 2-ին կմտնի համայն հայության մայրաքաղաք Երևան։ Համահայկական խաղերի ջահը Լոռու մարզ կհասնի հունիսի 20-ին։ Խորհրդակցությունների դահլիճում քննարկվեցին կազմակերպչական բոլոր հարցերը։ Ինչպես գիտեք, այս առաջնությունը 6-րդ համահայկական խաղերը տարբերվում է ցույց նրանով, որ այն մի սպորտաձևը, ձեռքի գնդակ սպորտաձևը անց է կասվելու Լոռու մարզում, և եզրափակի չմիայն կտեղափոխվի Երևան։ Այս առումով Վանաձորը եւ Ալավերդին նույնպես ունեն ձեռքի գնդակի թիմեր եւ առաջնությունը անց կկացվի Վանաձոր քաղաքում, եւ այստեղ կազմակերպչական լուրջ աշխատանք ունենք իրականացնելու Վանաձորի քաղաքապետարանի հետ։ Անցած շաբաթ կայացավ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի համատեղ ծրագրային հերթական այցելությունը Լոռու մարզ։ Հիմնադրամի անձնակազմը փողներկացուցիչ ղեկավարությամբ հյուրընկալվեց նաեւ մարզպետարանում։ Լոռու մարզպետի ու մարզպետանի աշխատակազմի հետ հանդիպումը հյուրերի օրակարգում առաջնայինն էր։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի անձնակազմի առողջապահության և սնուցման, երեխաների պաշտպանության, աղետների ռիսկերի նվազեցման, տեղական սոցիալական պլանավորման, մոնիտորինգի և գնահատման ծրագրերի ղեկավարների ու Լոռու մարզպետանի ոլորտին առնչվող վարչությունների ներկայացուցիչների քննարկման հարթակում նախ և առաջ արդեն արված անելիքներն են, գրանցված արդյունքներն ու բացթողումները։ Լոռու մարզպետն էլ իր խոսքում կարևորեց ՄԱԿ-ի կողմից մարզում իրականացված բոլոր պիլոտային ծրագրերը։ Քանի որ յուրաքանչյուր ծրագրային ուղղություն կարևոր նշանակություն ունի մեր մարզի զարգացման համար, զուգահեռ փորձում ենք հասկանալ, թե ինչպես են իրականացվում նմանատիպ ծրագրերը եվրոպական զարգացած երկրներում, նշեց մարզի ղեկավարը։ 2012 թվականից ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի և Լոռու մարզպետանի համագործակցությամբ մի շարք ծրագրեր են իրականացվել ինչպես սոցիալական ու առողջապահական, այնպես էլ կրթական ոլորտներում։ Հերթական հանդիպումն էլ համագործակցության շարունակականություն էր խոստանում։ Քանի որ միգրացիայի սոցիալական ծությունների հետևանքների մեղմացած ծրագրերը շահել են մարզի 3, Սպիտակ, Վանաձոր և Ալավերդի համայնքները, ուստի ՄԱԿ-ի ներկայացուցիչները հանդիպեցին նաև համայնքների համապատասխան ոլորտի ներկայացուցիչների հետ։ Մասնագետները հարց ու պատասխանի միջոցով փորձում էին հասկանալ ծրագրի արդյունավետությունը, որն արդեն իսկ ընթացքի մեջ է։ Անդրադարձ եղավ նաև ՄԱԿ-ի կողմից իրականացվող այլ ծրագրերի, որոնք մասնավորապես վերաբերում են երեխաների հիմնահարցերին և աղետների ռիսկերի նվազեցմանը։ Մարզի մի շարք հիվանդանոցներում իրականացվել են դասընթացներ, ինչպես նաև համապատասխան սարքավորումներ են տրամադրվել հիվանդանոցներին։ Հետևաբար այս ամենը փորձում է քննարկվել, որպեսզի հասկանանք միջև այսօր եղած ծրագրերը ինչ արդյունավետությամբ են գործել եւ հետագայում ինչպես ենք շարունակել։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի փոխներկայացուցիչը համոզված է, իրենց բոլոր ծրագրերի հիմնական շահողները երեխաներն են լինելու։ Նրա դիտարկմամբ բոլոր երեխաները պետք է դպրոց գնան, մասնագիտացված հաստատություններում երեխաներ չլինեն եւ բոլորի առողջապահական ծառայությունները լինեն հավասար։ Խնդրի շուրջ իր դիտարկումներն արեց նաեւ Ռադոսլավ Ռեժեհակը։ Օրինակները, որոնք
մեզ նշվեցին Ալավերդի, Սպիտակ եւ Վանաձոր քաղաքներում, շատ հետաքրքիր կարող են աշխատել այլ քաղաքներում, ես բավականին տպավորված եմ դրանից։ ՄԱԿ-ի մանկական հիմնադրամի ներկայացուցիչները մարզի մյուս համայնքներում եւս հանդիպեցին այլ շահագրգեր կողմերի հետ։ Արմեն Մկրտումյան, Անահիտ Կարապետյան, Լիլիթ Յոլչյան, Արմեն Շահբազյան, Մարզպետանի ժամ։ Լոռու մարզպետ Արսեն Դարփինյանը արտագնահ խորհրդակցություն անցկացրեց Թումանյանի տարածաշրջանի համայնքների ղեկավարների հետ։ Օրակարգի առաջին հարցը զորահավաքի աշխատանքների ընթացքի եւ զինապարտների գրանցամատյանների վարման մասին էր։ Համայնքների ղեկավարների շատերն այս հարցերում թերանում են ներկաների հետ։ Այս հարցի մասին խոսեց ինչպես փողմարզպետ Արսեն Դարփինյանը, այնպես էլ Թումանյանի զինվորական կոմիսար Արմեն Ալեքսանյան։ Օրակարգի մյուս հարցը մայիսի 1-ի դրությամբ համայնքների բյուջեների եկամուտների կատարման մասին էր։ Թումանյանի տարածաշրջանի սեփական եկամուտների հավաքագրման պլանային ցուցանիշները ներկայացվելուց հետո խոսվեց թերհավաքագրումների պատճառների մասին եւ փողմարզպետի կողմից հստակ հանձնարարական հնչեց միջև ամսվա վերջ բարելավել ցուցանիշները։ Թումանյանի տարածաշրջանի ընդհանուր կատարողականը տարվա 5 ամիսների կտրվածքով 97.6%։ Ալավերդի քաղաքը 92% կատարողականը ու գրեթե ոչ մի եկամուտների գծով 100% չունի, բացի տեղական տուրքը 100%։ Աղթալա համայնքը 108% կատարողականը, Թումանյանը 127.3%, Շամլուղը 75%։ Չնայած արկա խնդիրներին, ընդհանուր առմամբ տարածաշրջանում եկամուտների կատարողականը բարձացել է։ Առաջ այդ համատա ծաղագին մենք առաջ ընթացուն ենք։ Առաջ երևի մի հատ էս 31 համայնքից մի հատ 2 հատներ, որ 90%-ին մոտենում էր։ Հիմի հիմնականը 90 ու ավել ենք ասել, ահագին բան։ Հաջորդ թեման գյուղատնտեսությանը պետական աջակցության ծրագրերին էր առնչվում։ Պարարտանյութի մասով կուտակված պարտքեր կան նաև Թումանյանի տարածաշրջանում։ Տարածաշրջանի ընդհանուր պարտքի չափը կազմում է 7.800.000 դրամ։ Դուք մարզպետի մոտ խոստացաք մայիսի վերջին զրոացնել։ Արտագնահ խորհրդակցության ընթացքում քննարկվեցին նաև հողերի վարձակալական պայմանագրերի հետ կապված վարչական ստուգումների ընթացքի մասին հարցեր։ Մերի Կոլոլյան, Արմեն Սեփյան, Մարսպետարանի ժամ։ Շարունակում ենք թողարկումը։ Լոռու մարզպետանի եւ ֆրանսիական Ռոնալդ Բլազու ռեյոնի համատեղ ծրագրերի շրջանակներում Հայաստանի ազգային ագրարային համալսարանի Վանաձորի մասնաճյուղում տեղի ունեցավ ագրոտուրիզմի ոլորտի մասնագետների վերապատրաստում, որոնք հետագայում տեղական արտադրողներին ու գյուղատնտեսներին կարողություններ ու հմտություններ կփոխանցեն ագրոտուրիզմում առավել արդյունավետ աշխատելու համար։ Դասընթացներ իրականացնելու համար Հայաստան ժամանած 3 մասնագետներից Մարիամ Բորելի կարծիքով ծրագրի բոլոր մասնակիցներն ունեն կայուն գիտելիքներ եւ մեծ պոտենցիալ։ Իրենք էլ աշխատում են զարգացնել այդ հնարավորությունը։ Վերապատրաստմանը մասնակցող ամբողջ խումբը պետք է կարողանա ֆերմերների մոտ բացահայտել թույլ կողմերը եւ հետագայում զարգացնի դրանք։ Կարողություններ են փոխանցում, որ կատարելության հասնեն։ Դասընթացներին մասնակցում էին մարզպետանի ներկայացուցիչներ, տուրիզմի մասնագետներ եւ Գարգար համայնքի ղեկավարը, ինչպես նաեւ դասախոսներ Երևանի ագրարային համալսարանից, նույն համալսարանի Վանաձորի մասնաճյուղից, Ստեփանավանի գյուղատնտեսական քոլեջից, կարողությունների փոխանցում կատարելության հասնելու համար։ Լոռու մարզպետի խորհրդականի խոսքով ծրագրի գլխավոր նպատակն է այն։ Վերջի 4 տարիների ընթացքում բավականին հաջողված ծրագրեր են իրականացվում, դրանցից հատկապես ես ուզում եմ կանգ առնեմ տուրիզմի զարգացման վրա, որովհետև կա տուրիզմի տարբեր տեսակներ, մենք ընդհանուր տուրիզմը, դրա հետ միասին գյուղատնտեսական կամ ագրոտուրիզմը, ինչպես ընդունված է ասել, ու պետք է նշեմ, որ արդեն 3 տարի է գրեթե, որ այս ծրագիրը ընթացք ունի։ Դասընթացի մասնակիցները ներկայացրին մեղվաբուծական տնտեսություն այցի ընթացքում կատարած ուսումնասիրությունների SWOT վերլուծությունը, առանձնացնելով տնտեսության ուժեղ և թույլ կողմերը, խոսեցին արկա հնարավորություններից ու հեռանկարներից, առաջարկություններ ևս արվեցին։ Դասընթացների ավարտից հետո մասնակիցները կշարունակեն հետազոտությունները իրականացնել, այնուհետև արդյունքներով հոկտեմբեր ամսին կմեկնեն Ֆրանսիա, Ռոնալդ Բրեգյոն։ Անետ Կարապետյան, Համլետ Պապանյան, Մարզպետանի ժամ։ Լոռի Փամբակ երկրագիտական թանգարանի անվանակոչման ճակատագրով հետաքրքրված անձանց դիմումինի պատասխան Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանի հանձնարարականով մարզպետանի դահլիճում կայացավ քննարկում։
Ինչու մինչև հիմա Լոռի փամբակ երկրագիտական թանգարանը անվանակոչված չէ, եւ այն ում անունով է պետք անվանակոչել հարցով Լոռու մարզպետ Արթուր Նալբանդյանին դիմել են հայկական սահմանադրական իրավապաշտպան կազմակերպության տնօրեն Գևորգ Մանուկյանը, ով առաջարկել է երկրագիտական թանգարանը անվանակոչել թանգարանի ստեղծման գործում մեծ ավանդ ունեցող անվանի հնագետ լեզվաբան Եղիան Մոմջանի անունով։ Դիմել է նաեւ Վանաձորի մանկավարժական համալսարանի պատմության ամբիոնի վարիչ Ֆելիքս Մովսիսյանը, առաջարկելով թանգարանն անվանակոչել ծնունդ Վարակիլիսեցի ակադեմիկոս պատմաբան Հրանտ Ավետիսյանի անունով։ Նիստին ներկա էին Լոռու մարզպետարանի կրթության, մշակույթի և սպորտի վարչության մշակույթի բաժնի պետ Արամ Ռևազյանը, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի պետ դրամատուրգ երգիծաբան Սամվել Խալացյանը, մտավորականներ, պատմաբաններ, նաև թանգարանի աշխատակիցներ։ Քննարկման ավարտին Լոռու մարզպետարանի աշխատակազմի ղեկավար Աշոտ Մանուկյանը, ամփոփելով քննարկումը, ներկաներին խոստացավ որոշման կայացման ժամանակ հաշվի առնել մտավորականության կարծիքը և Վանաձորի փամբակ երկրագիտական թանգարանը Եղիան Մոմջանի անունով անվանակոչելու պարագայում չմոռանալ նաև անվանի պատմաբան Հրանտ Ավետիսյանին։ Շարունակում ենք թողարկումը և հաղորդման այս հատվածում համայնքային լուրեր։ Արդեն 15 օր է մեկնարկել է Ագարակ Յաղդան Օձուն M6 ճանապարհահատվածի հիմնանորոգման աշխատանքներ։ Ծրագրի ընդհանուր արժեքը շուրջ 3.5 միլիարդ դրամ է, հիմնանորոգման է ենթարկվելու շուրջ 28 կիլոմետր ճանապարհ։ Ճանապարհը ռազմավարական նշանակություն ունի, ինչից օգտվում են մարզի 17 համայնքներ։ Ագարակ Օձուն ճանապարհի հիմնանորոգումը Հանրապետության նախագահի խոստումն է եղել։ Շինարական աշխատանքների մրցույթը շահել են 3 կազմակերպություններ, որոնցից 2-ն արդեն իսկ սկսել են աշխատանքները։ Խաչար շինարական կազմակերպությունը շուրջ 16 կիլոմետր ճանապարհին է իրականացնելու հիմնանորոգման աշխատանքներ։ Աշխատանքների սկզբնակետը Ագարակ գյուղի տարածքից է և շարունակվելու է մինչև Մղարտ գյուղի Խաչմերուկ։ Ընդհանուր ծածկի քանդում ավազակոպչային շերտ, խճային շերտ, բիտումի տարածումով կապիտալ ծածկ ասֆալտբետոնի շերտով։ Գյուղամիջյան հատվածներում նախատեսված է մայթեր, ջրահեռացման համակարգեր, ճանապարհատող խողովակներ, ինչը որ հարկավոր է նորմալ ջրահեռացման համար, այդ ամեն ինչը նախատեսված է նախագծով։ Ճանապարհի նեղ հատվածները նաև լայնացվելու են։ Ագարակ Յաղդան հատվածում արդեն իսկ իրականացվում են հողային աշխատանքները, կառուցվում են ջրահեռացման համակարգերը։ Շինարարների խոսքով աշխատանքներին խանգարում է միայն անձրևային եղանակը։ Նախագծով նախատեսվում է նաև դպրոցներ տանող ճանապարհների հիմնանորոգում։ Այժմ Յաղդանի դպրոցի ճանապարհին իրականացվում են նոր եզրակալերի տեղադրման աշխատանքներ։ Մի ամիս է տևել, բայց մենք նոր ենք եկել այսօր, աշխատում ենք լավն անենք։ Յաղդանում այժմ ընթացքի մեջ են ջրահեռացման համակարգերի տեղադրման աշխատանքները։ Շինարարական տեխնիկան արդեն տեղափոխվել է նաև Կողես համայնք, այստեղ էլ հողային աշխատանքներն են իրականացվում, սակայն դրանից հետո ճանապարհն արդեն իսկ անցանելի է դարձել, ինչն էլ ուրախացրել է բնակիչներին։ Սարգիս Բաղդասարյանն իր փոքրիկ տնտեսությունն ունի, արտադրում է կարտոֆիլ ու ցորեն, որը սակայն անանցանելի ճանապարհների պատճառով դժվարությամբ է իրացվում, իսկ իրացնելու դեպքում էլ քիչ եկամուտ է ստանում։ Զանգում ենք, որ գան, էլի ճանապարհների վատանելու համար չեն գալի մարդիկ, ու բերքը մնում է, փչանը մա, տալիս ենք կովերին կամ շատ քիչ ենք վաճառում էլի։ Իսկ եթե ճանապարհները լավնելի, արդեն կարանք նորմալ վաճառենք։ Ճանապարհը բոլոր առումներով շատ կարևոր է, աշխատանքները սկսվել են մոտ մի մեկ ամիս առաջ, գոհ ենք, հուսանկարակ կավարտվի, բարեհաջող կավարտվի, ու ակնկալում ենք, որ մեր սպասածով կլինի այն բանը, որ տնտեսապես թե բոլոր բնակավարներով լավ կլինի գյուղի համար։ Ճանապարհը նրա համար լավ, որ մեր բերքը մենը մեր չէին տանում, մեքենաներ չէր գալի, հիմա ճանապարհը սարքում են, կգանեք տանեն էլ։ Ըստ պայմանագրի Ագարակ Յաղդան Օձուն ճանապարհի հիմնանորոգման աշխատանքները նախատեսվում է ավարտել 2016 թվականի աշնանը։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Մարզպետարանի ժամ։ Ճանապարհաշինական աշխատանքները մեկնարկել են նաև Օձունի հատվածում։ Տեղ-տեղ պահպանված ասֆալտածածկույտն ամբողջությամբ քանդվում է, ճանապարհը հարթեցվում, որոշ հատվածներում նաև լայնացվում։ Օձունի հատվածում շինարական աշխատանքներն իրականացնում է Վանաձորի Արգիշտի 1 ՍՊ-ն։ Այս կազմակերպությունը հիմնանորոգման աշխատանքներ իրականացնելու է ընդհանուր ծավալի 6 կիլոմետր հատվածում, Օձունից մինչև M6 հատվածը։ Մեկնարկած ճանապարհաշինության մեծ ծրագիրը ոգևորել է Օձունի գյուղախմբի բնակիչներին անկախության տարիներից վեր
տարբեր նման մեծածավալ ծրագրի ականատես են լինում առաջին անգամ։ Նրանք նշում են, որ ճանապարհի հիմնանորոգումը Օձունի ու այս հատվածի գյուղերի համար տնտեսական զարգացման համար խթան կդառնա։ Օձուն գյուղից միջև Վանաձոր Ալավերդի ճանապարհը 6 կիլոմետր 340 մետր գտնի նոր ասֆալտապատում կատարենք իր ջրահեռացումով, մայթերով։ Լեջան համայնքում բնակիչներին խմելու ջրով ապահովում է գյուղի բարձրադիր վայրում կառուցված ջրամբարը։ Խմելու ջրի ներքին ցանցը թեև մաշված է, սակայն օրվա մեջ մի քանի ժամ գյուղացիները ջուր ստանում են։ Արդեն մի քանի օր է, սակայն գյուղացիները զրկվել են խմելու ջրից, պատճառը գյուղի հյուսիսային թաղամասի առանձնատներ լցվող գրունտային ջրերն են։ Արդեն մի քանի օր է ջրամբարի հարևանությամբ գտնվող առանձնատների բնակիչները գյուղապետին դժգոհում են նկուղային հարկեր լցվող ջրերից։ Բացի այդ, տնամերձ այգիներ մտնել չի լինում, ասում են բնակիչները, քանի որ ջուրն ամենուր է։ Տանտակով ջուր լցվում է այգին, կարմ չենք հողում գործանենք, խրվում եմ, երեկ մտելի մզոր գուպ կալ էր, սեսուզ բմի, տակը խոնավացած, դե ասմի գերևի անձրևներից է, բայց չէ անձրևի բան չի շատ։ Բարար, էլ անձրևել է, սրանից բետար անձրևնի էլ էլ, բայց դե հեպան չի էլ էլ։ Խոնավությունը նկատելի է հատկապես առանձնատան առաջին հարկում, ասում են գյուղի հյուսիսային թաղամասի բնակիչները։ Նկողները ջուր են լցվել, այս կոմի տակովը ոնց որ գետը հոսին, հենց գնում էր։ Խմելու ջրի ներքին ցանցը պատկանում է համայնքին, ջրամբարի շահագործումն ու անվտանգության ապահովումը ևս համայնքի գործն է։ Պատասխանատուի խոսքով դեռևս պարզ չէ, շարունակաբար հոսող ջրերը առատեղումների հետևանք են, թե որ ամենավտանգավորն է, ջրամբարի պատերը վնասված են ու ջրի արտահոսք կա։ Դա ստուգելու համար մեր այցելության օրն այն ամբողջությամբ դատարկվել էր։ Եթե բասեինը չի, ուրեմն ուրիշ տեղից հա։ Շատ տարիներ, ասենք այս պատվալները մեր լրիվ դուսակցել, ասենք այս բասեինը չի ելել, էլի էս պատվալներում դուսակցել։ Մեծ է նաև հավանականությունը, որ առանձնատների նկուղներ լցվում են գրունտային ջրերը, սակայն եթե պարզվի, որ ջրի հոսքը ջրամբարից է, վերանորոգման մեծ աշխատանքներ են հարկավոր, ասում է Վրամ Այգուլյանը։ Բասեինը ջթելի անպայման պետք է վերանորոգվի ու ծախսերը շատ մեծ կտիլի, թե այդ գյուղապետարանը կարա այդքան ծախսանի, թե ով պետք է անի, այդ արդեն չենք կարա ասենք։ Ջրամբարի տարողությունը 360 տոննա է, որից սնվում է ամբողջ գյուղը, իսկ վթարների դեպքում, ինչպես որ այս դեպքում է, գյուղացիներն օգտվում են գյուղամիջի աղբյուրից։ Լեջանի գյուղապետը մտահոգված է, ասում է գյուղի ընթացիկ խնդիրներին վերջին օրերին ավելացել է նաև ջրի խնդիրը։ Հավանաբար է, այդ գնունտային ջրերը այստեղ շատ են, և ասենք խոնավ տարիներին երկրորդեղումները առատ են լինում, միշտ բնակիչները դժգոհում են, որ նկողները ջուրացում ու ջրի հոսքա երևում։ Գյուղացիների բնակարանները գրունտային ջրերից ապահովագրելն անհնար գործ է, ասում է գյուղապետը։ Բնակիչներին մնում է պոմպերի միջոցով դատարկել նկուղներում հավաքված ջուրն ու սպասել տեղումների դադարին։ Իսկ ջրամբարի վնասված լինելու վարկածի հաստատումից հետո գյուղապետարանը կկարողանա արդյոք վերանորոգել ջրամբարը, հայտնի չէ։ Մերիկոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Տարիներ շարունակ Յաղդան նախկին հունաբնակ գյուղում հողի մշակությունն իրականացնում են ոչ թե անհատներն, այլ կոլեկտիվ տնտեսությունը։ Յաղդանի հունայկա կոլեկտիվ տնտեսությունը մշակում է գյուղի հողերի շուրջ 80%-ը։ Մշակվում է հիմնականում ցորեն և կարտոֆիլ, գյուղացիների մի մասը կոլեկտիվի շնորհիվ սեզոնային աշխատանք է ունենում, այս շրջանում վարձատրվում է, իսկ բերքահավաքին ստանում նաև վարձակալությամբ տրված հողերի դիմաց բերքը կամ գումարը։ Նախորդ տարվա համեմատ այս տարի կոլեկտիվը շուրջ 20 հեկտար ավելացրել է մշակ ող ցանքատարածությունների քանակը։ Ընդհանուր առմամբ արդեն իսկ ցանվել է 110 հեկտար հացահատիկ և 80 հեկտար կարտոֆիլ, նաև շուրջ 30 հեկտար բազմամյա խոտաբույսեր։ Աշխատատեղեր կան, մարդիկ այսօր աշխատում են, հենց հիմա էլ դաշտում աշխատանքներ են գնում, քախանի երկրորդ բուկլիցն արդեն գնում պարարտացումով։ Ընդհանուր առմամբ վատ չէ, սպասվելիք բերքը վատ չէ, հուսանք որ կարկտահարությունից հեռու կմնանք։ Գյուղատնտեսական տարին խոստանում է բարեհաջող լինել։ Յաղդանում առայժմ անձրևային եղանակներ են, խոնավության առկայությունը բույսերի աճմանն է նպաստում, իսկ գյուղացիների կողմից իրականացվող ընթացիկ բուժման ու պարարտացման աշխատանքին խանգարում է։ Անձրևային եղանակների պատճառով շատ են մոլախոտերը, որոնց դեմ պայքար ևս իրականացվում է, դժվարությամբ սակայն գյուղացիներն իրականացնում են դաշտավարություն, իսկ վերջնական արդյունքները սակայն գնային քաղաքականության պատճառով այդքան էլ գոհացնող չեն, ասում են։ Գինը կարելի ասել, ասենք շատ
շատ չի ձեռք տալի, որովհետև հիմնականը պարտանութը վառելա, դիզվառելանութը շատ թանկ է, դրան էլ շատ չի ձեռք տալի, բայց դե գյուղացին ուրիշ աշխատանք չունի, հողնա ու հողով պետք է զբաղվի, իր միակ եկամուտը դա է։ Հունայկա կոլեկտիվը Գարնանն ու Աշնանն ունենում է մեծ թվով աշխատողների կարիք։ Հիմա ընթացիկ աշխատանքների համար բավարարում է 5-7 աշխատողները, իսկ երբեմն աշխատուժի կարիքը մեծ է եւ աշխատողներ ընդգրկում են նաեւ Ստեփանավան քաղաքից ու հարևան գյուղերից։ Ինչպես ամեն տարի այս անգամ էլ կոլեկտիվը ձեռք է բերում ու մշակում կարտոֆիլի նոր տեսակի սերմեր, որոնք էլ վաճառվում են տեղի շուկայում որպես սերմացու։ Մերի Կոլոլյան, Արմեն Հովսեփյան, Մարզպետարանի ժամ։ Վանաձորի քաղաքապետարանը քաղաքի առջև ծառացած բնապահպանական խնդիրների հաղթահարմանը փորձում է մասնակից դարձնել գերմանական կազմակերպությունների աջակցությունը։ Գերմանիայի ժամանած բնապահպանները եղան Քիմ գործարանի նախկին Պոչամբարում։ Կեղտաջրերի այս ավազանը ստեղծվել է գործարանի ախտոտված ջրերը հողարկելու և գոլորշիացման հաշվին թունավոր մասնիկները զատելու նպատակով։ Ժամանակին այստեղ եղել են մելամինի, ամելինի, ամելիտի, սոդայի ամիակի թափոններ։ Ջրավազանը նախատեսված էր 50 տարվա շահագործման համար, այնինչ 1972-ից 73 թվականներին կառուցված ավազանի փաստացի շահագործումը դադարել է դեռ 88-ի երկրաշարժից հետո։ Սակայն Պարսպապատ ջրավազանում ամռանը երեխաներ են լողում, իսկ մոտակա հանդամասում արածողանասուններն էլ այստեղ են ծարավները հագեցնում։ Այս կապակցությամբ մեծ է քաղաքապետարանի աշխատակիցների անհանգստությունը։ Պատվիրակության անդամներին ընդունել է նաև Վանաձորի համայնքի ղեկավար Սամվել Դարփինյանը, կողմնակություն հայտնելով հյուրերին Վանաձորի էկոլոգիական խնդիրներով մտահոգվելու համար։ Սամվել Դարփինյանը համոզմունք հայտնեց, որ վաղուց ի վեր ձևավորված համագործակցությունը դեռ երկար կշարունակվի։ Փաղալի դացու ձևավորվի աշխատանքային խումբ, որի նպատակն է լինելու բոլոր այն տարածքները, որոնք ժամանակին արդյունաբերական նշանակություն են ունեցել կամ մինչև հիմա ունեն, այդ տարածքների հետ կապված տվյալները հավաքագրվեն, լուսանկարներ, պատմական ժամանակվանից մինչև հիմա, որ կկարողանանք այդ տեղեկությունների հիման վրա ճիշտ գնահատել ախտորվածության վիճակը, նաև հետագա օգտագործման հնարավորությունը։ Ինչ ունենք, որ հնարավոր է, որ թողերը ասենք վտանգված լինեն։ Ուրեմն հաջորդ քայլը ուրեմն հավաքել ինֆորմացիա այդ հողերի նախկինում օգտագործված լինելու մասին, նկարներ, ինչ թափոններ են օգտագործել, այդ ինֆորմացիան լրիվ հավաքել, հասկանալ ինչի հետ գործ ունենք և ինչ է մեզ անհրաժեշտ։ Այսքանից հետո ուրեմն ծրագիր պետք է կազմվի այդ հողերի ախտոտվածության մաքրման։ Կձևավորվի աշխատանքային խումբ, որի նպատակն է լինելու բոլոր այն տարածքները, որոնք ժամանակին արդյունաբերական նշանակություն են ունեցել կամ մինչև հիմա ունեն, որպեսզի այդ տարածքների հետ կապված տվյալները հավաքագրվեն, լուսանկարներ, պատմական ժամանակվանից մինչև հիմա, որպեսզի կարողանանք այդ տեղեկությունների հիման վրա ճիշտ գնահատել ախտոտվածության վիճակը, նաև հետագա օգտագործման հնարավորությունը։ Սա մեր վերջին տեղեկատվությունն էր, դիտեք նաև Վանաձորում անցկացված ծաղկի ավանդական տոնի մասին պատմող տեսանյութը։ Եթերում լոռու մարզպետարանի տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի բաժնի մարզպետարանի ժամհաղորդումներ, ցտեսություն և ամենայն բարիք ձեզ։ Ծաղկի տոնը վանաձորցիների սիրած տոներից է, որ ավանդաբար անցեկացում հունիսին, երբ մշակովի ծաղկատեսակներին ավելանում են քաղաքը շրջապատող դաշտերում ու սարերում բացվող հազարերանգ ծաղիկներն ու կանաչը։ Անկախ եղանակին բոլորի տրամադրությունը բավականին բարձր է, այստեղ ունեղ պայծառ երեխան կարևորը երեխաներ իրենք պայծառ տրամադրությամբ են տոնը դիմավորել։ Ավանդական ծաղկատեսակների, ծաղկե փնջերի, ծաղկե զամբյուղների ցուցադրությունը թեմատիկ եղանակարչական եւ կավճանկարի մրցույթներին այս տարի ավելացել է նաեւ ծաղկազարդ զգեստների դիմակահանդես մրցույթը։ Ուզում եմ շնորհավորել իմ համակարգացներին, բոլորին, ովքեր մասնակցում են, ովքեր ներկա են այս տոնին։ Սա մի նորույթ է, սա մի լույս է, ծաղիկների բազմազանգույնը, բույրը ես ուզում եմ մաղթել իմ համակարգացներին բոլորին։ Ես շատ ուրախ եմ, որ այսօր մասնակցում եմ ծաղկե տոնին։ Բնությունը պետք է պահպանել, սիրել, որպեսզի ունենանք վաղվա օրը, որպեսզի այդ բնությունը մեզ մշտապես օգտակարվի։ Սա հրաշալի միջոցառում է, տրամադրության մասին չեմ խոսում։ Այսօր ծաղկի տոնը և մեր երեխաները իսկապես ծաղիկներն են, դա մեր ամենագեղեցիկ ծաղիկներն են, որ այսօր ծնողների հետ միասին այս գեղեցիկ օրը մասնակցում են։ Տոնական հանդիսույթին ելույթ են ունենում նաև քաղաքի գեղարվեստական խմբերը, իսկ խստաճաշակ ժյուրին գնահատում է ծաղկի սրահների, հիմնարկ ձեռնարկությունների, անհատ վանաձորցիների և կրթադաստիարակչական տարբեր հաստատությունների ներկայացրած աշխատանքներն ու ձևավորումները։ Ծաղկի տոնից առաջ ծաղիկները հավաքվում և այդ օրը մեր պարային համույթների երեխաների օգնությամբ քաղաքի կենտրոնական փողոցներում
ծաղիկներ բաժանելով գալիս ենք Սայատնովայի անվան այգին։ Դրանով իսկ պարգևելով ժպիտներ, ծաղիկներ, բարձր տրամադրություն մեր համակարգացիներին։ Այսօր մեզ ոգևորեց մարդաշատությունը, այսօր մեզ ոգևորեց բարձր տրամադրությունը։ Տոնակատարության ավարտին քաղաքապետի կողմից տարբեր անվանակարգերում հանձնվում են սպասված մրցանակները։ Ծաղկի տոնին մասնակցում էին նաև Վանաձորի քույր քաղաք Բաթումի ներկայացուցիչներ։ Հրաչապապին Ալելի Դիորչյան, Մարս Պետրանի ժամ։ Չկարողանալով գրանցել հարկերի հավաքագրման բարձր տոկոս, համայնքապետարանները ի վիճակի չեն լիարժեքորեն կատարել իրենց պաշտականությունները։ Արդյունքում չվճարելով հարկերը, հարկատուները կորցնում են ավելի շատ։ Պատկերը կլինի հակառակը, եթե վճարեք գույքահարկը և հողի հարկը։ Վճարելով հարկերը, դուք տալիս եք ձեր երեխաներին հետաքրքիր և գունեղ մանկություն ունենալու հնարավորությունը։